Ես այս պահին գտնվում եմ Սիսիանում, եկել եմ ստեղ, ուրեմն, որ բան գնեմ իմ համար, Սեպու մեկ ավտոմեքենա, հեսա խնդրեմ, այս մեքենան է իմ շոֆերով բանով, ես էլ փաստորեն Սեպու երկուսնա, ես ավելի լիմուզին վարիանտն էլ, ես հարսանիքների բաների համար, այնա, արդեն տանում են մեքենաս, մեկ էր Ստեպան կտա, Սինձ, ես Սինձ, Ռեհանա բան,